Եգդեմպեր դաստվեցին, բեյրուտ սուկսի մեջ պացումը գգադարվի առամ է արջ գելրիի Inner Lighthouse, խորակրյալ հերտագան 6-րոր ծուցահանտեսը, հովանավորության պլիպանանի մոտ Հայաստանի թեսպանադան։ Այս ծուցահանտեսի մասնագից արվեստակետներ և այլ մանրամասնություններու մասին հավելյալ դեղեկություններու համար այժմ մեր դաղավարը գհյուրընկալենք Արամ արտգալերիի հիմնադիր սեփականադեր դոկտոր Արամ Սարգսյան։ Բարի եկածեք դոկտոր Սարգսյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ներկայացնենք այս ցուցահանդեսի մասին ընդհանուր դեղեկություններ։ Մենք այս անգամ էլ ժամանել ենք Բեյրութ շատ հարուստ հավաքածուով, ես կասեի հրաշալի հավաքածուով, ներկայացնելու համար շուրջ 23 արվեստագետների, 23 հայ արվեստագետների 85 աշխատանք։ Սա գիտեք 85 աշխատանքը բավական պատկառելի թիվ է և ամբողջական պատկերացում է տալի ժամանակակից հայ կերպ արվեստում ընթացող շատ կարևոր գործընթացների և զարգացման հետագա միտումների մասին։ Եվ վստահ եմ, որ այս անգամ էլ Լիբանանի արվեստասեր հասարակությունը ըստ արժանավույն կգնահատի մեր նոր հավաքածուն։ Լավ, դոկտոր Սարգսյան, ինչ նորություններ ներառածեք այս հերթական ցուցահանդեսին։ Շնորհակալ եմ հարցի համար, որովհետև մենք միշտ կարևորել ենք նորության հանգամանքը և ամեն անգամ մեր ավանդական ցուցահանդեսի ժամանակ ներկայացրել ենք 2-3 նոր հեղինակների։ Նոր ոչ այն առումով, որ այդ հեղինակները նոր են արվեստի մեջ, այլ նոր այն իմաստով, որ առաջին անգամ ներկայացնում ենք Լիբանանում։ Այս անգամ մենք ներկայացնում ենք մեր նշանավոր քանդակագործ Արա Ալեքյանից աշխատանք, մենք ներկայացնելու ենք նատյուրմորտի վարպետ Ռոման Բաբախանյանի, նատյուրմորտները շատ գեղեցիկ։ Նախորդ տարվա համեմատ նորություն կլինեն նաև Ռոբերտ Էլիբեկյանի նկարները։ Ընդհանրապես մեր հեղինակները իրենք Հայաստանի ժողովրդական նկարիչներ են կամ վաստակավոր նկարիչներ, որոնց աշխատանքները ներկայացված են և Հայաստանի ազգային պատկերասրահում և ժամանակակից արվեստի թանգարանում։ Այսինքն պատահական ընտրություն չէ, շատ խիստ ընտրություն է և ընդհանրապես մենք ամեն անգամ, երբ ներկայանում ենք որևէ ցուցահանդեսի, հատկապես Լիբանանում, առաջնորդվում ենք ընտրության շատ խիստ չափանիշներով, շատ լավ իմանալով, թե Լիբանանի արվեստագետը որքան խստապահանջ է և որին շատ դժվար է զարմացնել ինչ-որ բանով, հետևաբար մենք շատ լուրջ ենք մոտենում մեր ցուցահանդեսներին։ Իսկ մասնագից մնացյալ արվեստագետներուն եթե անունները նշեք, կարելի է։ Իհարկե, 23-ն են, երևի ժամանակը չբավականացնի, բայց իհարկե պիտի նշեմ, որ մեր ամենանշանավոր հայ հեղինակներն են Տարոն Մուրադյանը, Արմեն Գևորգյանը, Մարատ Մարկարյանը, իհարկե Սարգիս Համալվաշյանին նշեցի, Արմեն Գևորգյան, Ռուբեն Գրիգորյան և շատ-շատ ուրիշներ։ Եթե ինչ-որ մեկի անունը մոռացա, իհարկե իրենք ներողամիտ կգտնվեն, որովհետև 23 հոգու թվարկումը բավական ժամանակ է խլում, բայց բոլորն էլ շատ հայտնի հեղինակներ են, որոնց աշխատանքները քաչ հայտնի են բոլոր արվեստագետներին և արվեստի սիրահարներին։ Լավ, դոկտոր Սարգսյան, նախորդ 5 ցուցահանդեսները ձեզի համար քոհացուցիչ էին, այսինքն կարելի է ասել, որ լիբանանցի արվեստասեր և արվեստագետ հանրություն գոյություն ունի։ Իհարկե, կարող ենք վստահաբար ասել, և հենց այն հանգամանքը, որ մեր այս ցուցահանդեսները դարձել են ավանդական, հենց նշանակում է, որ մեծ հաջողություն են արձանագրել և ամեն տարի մենք պահանջ ենք զգացել նորից ներկայանալու Լիբանանի արվեստասեր հասարակայնությանը և ներկայացնելու նոր աշխատանքներ։ Այսինքն հաջողությունը ենթադրում է, որ այս ցուցահանդեսը դառնա ավանդական։ Լավ, դոկտոր Սարգսյան, ինչպես գիտենք 2012-ին Արամ արտգելերին իր ներկայացուցիչը ունեցավ Լիբանանի մեջ հանցինս բարոն Միքայել Վայեջյանին։ Արդյոք ինչ կարելի է ասել համաշխարհային կետնի վրա Արամ արտգելերիի ներկայացուցչական մարմնի մասին կամ ո՞ր մեկ երկիրներու մեջ ներկայացուցիչներ ունին։ Իհարկե, Հայաստանում գործող մեր երկու հիմնական պատկերասրահներից զատ մենք ունենք ներկայացուցիչներ աշխարհի տարբեր երկրներում, բայց իհարկե կառանձնացնեի Լիբանանի մասնաճյուղը, որտեղ ամենաարդյունավետ աշխատող մասնաճյուղը միաժամանակ միջին արևելքի եւ արաբական ծոցի մասնաճյուղն է, որը աշխատում է Միքայել Վայեջյանի գլխավորությամբ, որը ոչ միայն Լիբանանի, այլև միջին արևելքի եւ ծոցի երկրների պատասխանատուն է եւ իր ջանքերի շնորհիվ արդեն մասնաճյուղը ունի իր ներկայացիչը նաեւ Քուվեյթում եւ պիտի ասեմ, որ շատ հաջող են աշխատանքներն ընթանում եւ աշխատաբար ծավալվում են։ Ունենք Միացյալ Նահանգներում այսօր հենց բացումն է կատարվելու Լաս Վեգասում Արամ պատկերասրահի ամենամյա Լաս Վեգասյան ցուցահանդեսին։ Լավ, ինչ կարելի է ներկայացնել մանրամասնություններ, եւս ներկայացնենք Արամ արտգալերիի 6-րդ ցուցահանդեսի բացման մասին։
Ինչպես նշեցի, մեր հիմնական խնդիրը եղել է շատ խիստ ընտրություն կատարել։ Այս ցուցահանդեսը 2-3 տարվա աշխատանքի արդյունք է։ Ընդհանրապես գեղանկարիչները տարվա ընթացքում գաղտնիք չէ, եթե ասեմ, որ ստեղծում են մոտ 20-25 աշխատանք, սակայն այդ 20-25 աշխատանքը որքան էլ որ հեղինակը հայտնի է, որքան էլ որ նշանավոր է, բայց բոլոր աշխատանքներից մենք ընտրում ենք լավագույնները։ Այսինքն շատ խիստ ընտրությամբ ընտրում ենք 5-6 տարվա ընթացքում կատարված 20-25 աշխատանքից։ Եվ այս անգամ այդ հավաքածուն, որ մենք ներկայացնելու ենք, այդ 85 աշխատանքը, դրանք վերջին 2-3 տարվա կատարված աշխատանքներից ընտրված լավագույն գործերն են։ Եվ կարծում եմ, որ հաջողությունը պետք է ապահովված լինի։ Շնորհակալություն ցեզի, բարոն Արամ Սարգսյան, այս հարցազրույցին համար։ Ցեզի հաջողություն կմաղթենք եւ վստահ եմ, որ անպայման դիտ անդրադառնանք բացման ծերնարգի մարամասնություններին։ Շնորհակալ եմ։ Հարգելի ագնթիրներ, դարձյալ շնորհակալություն հայտնենք դոկտոր Արամ Սարգսյանին եւ գվեր հիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։